Բայց հիմա պետք է սիրով ողջունենք մեր տաղավարում Արթուր Գրիգորյանի սաներին, երկու երաժշտի, երգչի, ովքեր երկար տարիները երգեպետական թատրոնում են եւ կիսվեն իհարկե իրենց հուշերով։ Մեր տաղավարում է Ռուսլանը եւ Գրիգոր Գյոկչյանը, բարելույս։ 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 Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, գիտենք որ բարդ է լինելու խոսել, բոլորս այսօր բարդ, բայց դուք այս վերջի շրջանում երևի թե ամենաշատն եք շփվել Արթուր Գրիգորյանի հետ։ Եթե երկու բառով ասենք, ինչ է ձեզ տվել Արթուր Գրիգորյանը։ Իսկապես հնարավոր չի երկու բառով ասել, մանավանդ մեր դեպքում, որովհետև ես 18 տարեկանից սկսած, արդեն 15 տարի է, մենք գրեթե ամեն օր իսկապես բառից բուն իմաստով շփվում ենք Արթուր Գրիգորյանի հետ, կարելի հաշվել են օրերը, որ ուղղակի չենք հանդիպել կամ հեռախոսազրույց չենք ունեցել, կապի մեջ որևէ առումով չենք եղել, հետևաբար երկու բառով ասել, քիչ է բայց տվել է այն, ինչ տվել է բոլորիս, այսինքն շոու բիզնեսում Արթուր Գրիգորյանը եղել է արվեստի են բաղադրիչը, որ իր բացակայությամբ իսկապես որոշակի edge երկարվեստում ժամանակակից հայ էստրադայում կփակվի կարծում եմ։ Անընդհատ մտքից գալիս է կնքահայր բառը, չգիտես ինչու։ Ինձ համար կնքահայր չի եղել, մի քիչ կարծում չափազանց ցության կամ ինչ որ կերպարա դա ընդամենը, իրականում շատ-շատ բան կարելի Արթուր Գրիգորյանի մասին ասել, ամենամեծ մասնագիտական առումով դա նրա փոքրոքի չլիներն էր ու ժամանակի ընթացքում հա սերնդեսերում սկսած Արամ Ավաքյանից բերել հարթակեն մարդկանց, ովքեր իսկապես շնորհալ էին ու կարող էին ինչ-որ բան ասել, այն մարդներով երբեք չէր վաճառում, այսպես կարելի ասել, մեր ասպարեզում ես չեմ փորձում էին նոր մտա բերել, արդյոք կա եւս մեկ այդպիսին, շատ ունիկալ տեսակ էր իր ուղությամբ ու իսկապես դատարկ մնապեղը ես կարծում եմ իր։ Ինչպիսն էր Արթուր Գրիգորյանը բացի աշխատանքից, որպես մարդ, որպես Արթուր Գրիգորյան։ Շատ տարբեր էր, որովհետև իր էմոցիաները շատ-շատ էին, նույնիսկ նույն պահին կարող էր իր էմոցիան լինել այսպես փոթորիկի պես և նույն պահին կարող է լինել շատ խշուն ու խոցելի մարդ, որովհետև այդ պահին կարող է հիշել ինչ-որ մի նուրբ, ինչ-որ մի պատմություն և պետք է դու զգայիր այդ պահին ինքը այդ փոթորկոտն է, թե այն նուրբը, որ ճիշտ շփվեր իր հետը կամ լռեր իր ուղղակի, որտեղ ինչքան էլ որ ինքը շատ էր սիրում շփվել, այդքան շատ էլ սիրում էր լռել։ Նա մենք 5-6 ժամ այստեղի ճանապարհում էինք Արցախ, ու շատ անգամ լինում էր, որ դա լինում էր լռության մեջ, նույնիսկ առանց երաժշտության։ Լինում էր հակառակը, շատ ուրախ, ծիծաղելով, խոսալով, այո, ինչ-որ մի բան էր տեսնում, ինչ-որ հիշողություններ էր պատմում մեզ արդեն անցած սերունդից, թե կլինի կամ իր ինչ-որ անցած փոքրիկ պատմություններից կամ ուղղակի լուրը գնում հասնում էինք Արցախ։ Մեկ-մեկ երգեր էին ծնվում ճանապարհին։ Եղել է ինչ-որ, կարող է երգ չէ, բայց եղել է այդ երգի գաղափարը կամ սկզբնաղբյուրը կամ այդ ճանապարհում ստեղծված այդ էմոցիան, որը որ վաղը արդեն դարձավ երկ, օրինակ, հա, կամ արդեն ստեղծված մի երկի լրիվ այլ տարբեր է։ Հա, ես եմ լրացեմ, առհասարակ Արթուր Գրիգորյանը շատ տարբեր էր, հա, ռուսանի ասած կայծակնային հարաբերությամբ կարող էր տրամադրությունը փոխել, շատ դժվար պահերին լինել անանասելի ուժեղ եւ հակառակը շատ նեղացկոտ փոքր երեխայի պես այնպիսի իրավիճակներ, որ ընդհանրապես մեր մտքով անգամ չասներ, որ կարող ենք նեղացնել։ Ամեն դեպքում Արթուր Գրիգորյանը կուզեր իր մասին մենք խոսենք ջպիտով եւ ծիծաղեր, եթե տեսներ, չգիտեմ, սկացող մարդկանց ամենահարազատներից սկսած։ Գրիգոր կներես, ինքը շատ միշտ հավանում էր այդ սևականների հոգեհանգստի առաջությունները։ Այո, ասում էր, այս իրանք իսկական լավ իմաստով գիժ են, ասում էր, ինչքան լավ է, որ այդտենց ժպիտով, ուրախ, ծափերով, այդտենց լավ էմոցիաներով են ճանապարհում, հա, այն աշխարհ կոնկրետ ասած։ Չէ, իրականում մենք էլ, որ եթե անկեղծ առավոտվա ժամը 9-ից սկսած, հա, այսինքն արդեն 45 րոպե ինչ բաղ ու եթերում ենք, տխրությունը կա, բայց հոգու խորքում արմանի դա են կիսվում, որ մի հատ թեթևություն ու ջերմություն, տաք մի բան էլ կա։ Համաձայն եմ, ֆիզիկապես մենք հրաժեշտ ենք տվել արդեն, բայց
հիշողությունները հոգևոր ու այդ մեծ դաշտում մի տեսակ տպավորությունը, որ այստեղ խոսելու ենք, հաստատ չփելու ենք, հաստատ։ Լույսը շատ էր եւ ես կարծում եմ դրա մասին եք հենց դուք խոսում, որ իսկապես մենք շատ ենք երևի յուրաքանչյուր հա պոդքասթում ենք մեր մահը մի բա ինքնել երբեմն պատմում էր եւ ծիծաղով ու ասում էր որ հանկարծ շատ հումորով եւ սա բնական երևույթ է ինքը առհասարակ շատ էր ուզում որ բոլորը ժպտանք շարունակենք եթե կարողանանք այն հիմքերը որ ինքն է դրել սա կլինի շնորհակալություն Խոսում ենք ճանապարից, որ ճանապարհ էին գնում 6 ժամ Արցախ կամ մի կարևոր չի ուր, հիմնականում կամ գուցե պատմությունները պատմությունների հետևից իրար հեռ չտալով կամ երբեմն լրությամբ։ Ես վստահ եմ, այս տեսակ պատմությունները առհասարակ շատ-շատ են, ինչ-որ մի զավեշտ, ինչ-որ մի տենց անհարմար ինչ-որ դրություններ, երբեմն նաև ինչ-որ պատմություններ։ Խնդրեի կիսվեք, որովհետև հատկապես ձեր դեպքում վստահ եմ, որ շատ-շատ են այդ պատմությունները։ Մի փոքր, մինչև Ռուսաստանը կմտա բերի պատմությունը, շատ-շատ են զավեշտալի ոչ եթերային նույնիսկ պատմությունները, սերնդ-սերնդ, որ եկել են, որ պատմում էր մեզ Արտուր Յուղեչը, մենք էլ վերջին տասնամյակում եղել ենք նրա այդ աշխարհի, չգիտեմ, հյուսիսից հարավ, արևմուտքից արևելք, Հայաստանից Արցախ, շատ-շատ ենք եղել ու շատ են այդ պատմությունները, չգիտեմ, ինքը Արտուր Յուղեչը շատ էր սիրում հավաքել բոլորին, մեծից փոքր, իր ծննդյան առավոտությունները միշտ սեփական ամառանոցում էր կազմակերպում, շատ մտերմիկ, երբեք չէր սիրում մեծ առիթներ, երբ չէր սիրում ամպագորգոր ինչ-որ կենացներ, պատմող խոսքեր, շատ տեսակով հասարակ էր եւ սիրում էր ամենակարևոր հատկություններից մեկը եւս մեկը, համախմբել սերունդներին ու հուսով եմ այդ կապը, որ ինքը ստեղծելը չի կորի իր բացակայությանով։ Ես էլ այս բանի չեմ հիշում, ինչ-որ կոնկրետ պատմություններ, բայց նա դեպք եմ հիշում, երբ որ Արցախ են գնում ու քամի էր շատ ու ինքը մի հատ տեղ ունի, որտեղ որ դեռ Արցախ չմտած կանգնում էր եւ այդ պահին մենք բոլորս դե դուրս ենք եկել, նկարվում ենք, ինչ-որ մանայինք, այլ քամի էր շատ ու սայթակում է Արտուր Յուղեչը ու ընկնում է ու այնտեղից գոռում է, ոչ մեկս չենք լսում այդ քամու ձայնից ու մեր խմբից Նարեն այդ բանը բանա իր ֆոտոներ, ինչ-որ վիդեոներ անում ու սենց մոտիկացնում է, տեսնում Արտուր Յուղեչը ընկած, այսինքն ֆոտոյը ու նկարում որ ընկած է եւ այդպես պատմություններ շատ կան, բայց ամենա ոչ հումորային իհարկե, արդեն լուրջ, որը որ ինքը մեզ տալիս էր այդ էմոցիաները, ինքը մոտեցնում էր մեզ հավատքին, հա, մեր եկեղեցուն, մեզ գիշերով տանում էր օրինակ նորավանք եւ կոպիտ ասած մաքրման, հա, այդ պրոցեսը շատ հուզիչ եւ շատ տպավորիչ ա եղել մինչեւ այսօր մեր համար։ Մի անգամ չէ, երկու անգամ չէ, միշտ նա դա այդ ինչ-որ կոպիտ ասած ադաթի նման հա դիշերը ողակի կարող էր գալ ձեզ վերցնել ու գնայիք երկրից կարող է փորձը մինչև ժամը 3-ը տվեր ասեր մի ժամ էլ սպասեք գնանք այնտեղ լուսաբացի դիմավորը ու սպոնտան էր այդ ամեն ինչը լինում ինքը շատ էր սիրում չի եղել երբեք սիրում էր Արտուր Յուղեչը նորավանքը սիրում էր Արցախ ու իր շուրջ հավաքված մարդկանց եւս սովորեցնում էր սիրել թե Հայաստանը թե Արցախը ու իսկապես ստացվում էր որովհետեւ մենք շատ էինք սիրում հետագայում Երաժշտության մասին խոսենք, հա, քիչ առաջ Վահագը Հայրապետյան հիշում էր, թե ինչպես ինչու ասացի Արցախի ճանապարհին երգեր են ծնվում, Վահագը հիշեց, որ Արցախի ճանապարհին մեղեդին էր ծնվում այդ երգը եւ պատմեց, որ իրականում առաջին կատարողներից մեկը, առաջին կատարողը հենց նա եղել այդ երգի, ու ասաց, որ 17 տարեկան էր այդ ժամանակ Արթուր Գրիգորյանը։ Որ գրել այն։ Այո, ես մի քիչ զարմացա, որովհետեւ այդ երգը լսելիս չես պատկերացնի, որ 17 տարեկանում կար այն քիչ հասուն։ Հարսակ Արտուր Յուղեչը պատմել, որ ինքը տարօրինակ երեխայա եղել ու անգամ երբ իրեն տանում էին կրկես 5-6 տարեկանում, ընդհանրապես սպասում էին, թե երբ պիտի ծիծաղը հայտնվի իր դեմքին, այդպես էլ չէր հայտնվում, որովհետև ինքը չէր հասկանում, հա, կրկեսում աշխատողների այդ զվարճանքը իր համար չէին, կարծում եմ ինքը էությամբ ավելի հասուն ա եղել, հետևաբար պետք չէ զարմանալ, որ 17 տարեկանում գրել ա մեղեդի երգը։ Լավ, երաժշտական առումով ինչպես կբնութագրեք Արթուր Գրիգորյանի կոմպոզիտոր տեսակը, ուսուցիչ տեսակը, երաժիշտ տեսակը եւ ինչ եք սովորել նրանից որպես երաժիշտներ։ Առհասարակ
Artur Գրիգորյանը շատ են այդ բառը օգտագործում, տեղին է էպոխա է փոխել, այսինքն սովետական երաժշտությունից անցում դեպի եվրոպական ու արևմտյան երաժշտություն ապահովել է այդ ժամանակաշրջանում Արտուր Գրիգորյանը հենց շատ էր սիրում պոլիֆոնիկ երաժշտություն, հա, դասականից բախից սկսած ու չգիտեմ լսել եք թե ոչ, այդ հիմքերի հիման վրա մասնագիտական առումով կարողացավ կոմիտասի երաժշտությունը մեկ այլ հարթության մեջ տեղափոխել, ինքը նվագակցում էր եւ 6 ձայնով կենթանի կատարմամբ երգում էին բազմա ձայնություն կոմիտասի մշակում, որ հենց ինքն է արել, հուսամ կնոտագրվի, որովհետեւ սա իսկապես շատ պրոֆեսիոնալ այլ ու նոր մեկնաբանություն է կոմիտասի հասարակ միաձայն երաժշտության։ Զգացի կներեք ինտերպրետացիաներից, որ ինքը, հա, մոտենում էր երաժշտների կոմիտասի, նույն համաշխարային կոմպոզիտորների նույնիսկ, հա, ասենք օրինակ Բախի ստեղծագործությունները վերցնել եւ սկետային, հա, կատարմամբ 2 ձենով, 3 ձենով փորձել այդ ամեն ինչ իրականացնել, ինքը մեզ ոչ թե թողել է, ասեմ, տվել է մեզ շատ մեծ ժառանգություն, հա, նա պարտավորեցրել է մեզ այն մարդկանց, ովքեր որ այդ գոնե շփվել են, գոնե իր դաստիարակությունը երաժշտական եւ արվեստի ստացել են, մեզ տվել է մեծ ժառանգություն, որով որ մենք հետագայում եւ այսօրվանից սկսած կարող ենք նույնը չեմ ասում անել, բայց գոնե իր այդ մոտեցումների, այդ բարձրաճաշակ, հա, այդ մոտեցումներին գոնե հետևելով գնանք առաջ, եւ դա ինձ թվում է կլինի եւս մեկ փրկության, այսպես ասած, մեղ, որը որ կպահի մեր երկարվեստը ինչ որ ժամանակաշրջան։ Իմ կարծիքով Ռուսան լավ հիշեցրեց, որ մենք Բախի պրելյուդիաներն ու ֆուգաները բազմաձայնությամբ երգում էինք, եւ այս սրա հենց հիման վրա կոմիտասի ներկայացումը կազմեցինք։ Ինչ վերաբերում է Արտուր Գրիգորյանի գրած երգերին, ինքը նախ շատ էր սիրում, որ կատարեին այն ամենահետաքրքիր նոր մեկնաբանություններով, այսինքն այդ ժլատությունը ստեղծագործողի ինքը առասարակ չուներ եւ բաց էր տարբեր մեկնաբանություններ իր երկերի ու այնքան հարուստ է թողած ժառանգությունը ստեղծագործական, որ կարելի է անվերջ տասնամյակներով փորձել, մեկնաբանել, ու ես գիտեմ անգամ մարդկանց, ովքեր այս պահին աշխատում են, մենք էլ նրանց հետ միասին ու կարծում շուտով կներկայացնենք մի քանի ստեղծագործություն, որոնք շատ սիրված են, բայց լրիվ նոր ինտերպրետացիայով, որը որ նաև նորից Գրիգորյանն է արել։ Չէ, Գրիգորյանը չի արել, հետևում էր, բայց ավարտին չհասավ ցավոք պրոցեսը, բայց մասնակցություն ունեցավ։ Ես հիշում եմ, որ նա չէր սիրում, շատ չէր սիրում, երբ որ երգիչները սկսում էին մի քիչ շեղվել ճիշտ երգեցողությունից, ասեմ, դա իր համար ցավոտ թեմա էր, երբ որ ինքը, օրինակ, ոնց որ ասեցի, տալիս է մի բան, բայց հետո հասկանում է, որ մեր երկրում դժվարություններ կան սոցիալական առումով, որոնք որ մարդիկ նույն երկիչը ուզում է մի քիչ լավ ապրեն, դրա համար պետք է գնա զիջողությունների ու այդ զիջման պատճառով տուժում է երաժշտությունը, ինքը նեղանում է եւ երկչից եւ այդ շատ պրինցիպալ իրականությունից, այո, ինքը համջղայնանում էր, նեղանում էր, բայց համել հասկանում էր, բայց քանի որ դա իր պրինցիպների կոպիտ ասած դեմ էր, նա մեզ ասում էր, ես էլ եմ հաց ու պանիրով յոլա գնացել, կոպիտ ասաց, հա, ինչեր որ մի բան ստացվեց, դուք էլ փորձեք, ինձ թվում է կստացվի, բայց համել հետո երևի, երբ որ այդ տվյալ երկչի հետ խոսում վերջացնում էր, հասկանում էր, որ դեռ հնարավոր չի այդ, որովհետև կյանքը այսօր արագ առաջ է գնում, բայց սպասել այնքան, մինչև որ երբ կլինի այդ լավ երաժշտությունով լավ ճանապարհը, չգիտեն, ու դրա համար միշտ էլ կայթակղությունը, հա, մի քիչ գումարի, մի քիչ լավ կյանքի, մի քիչ հայտնի դառնալու, ինչու՞ չէ նաև, որովհետև հայտնի են դառնում, ու պատահական չէ, բայց ամեն դեպքում բախտի բերումը կա, հա, այդ ամեն ինչը ամեն դեպքում շեղում է երկչին, մի քիչ
Եթե թույլ դաս վատ կամ չգիտեմ մի քորերը ավելի լավ շատ Արթուրի գոչը շատ մեծ հույս ուներ որ կգա ինչ որ մեկը ով իր պես 80-ականներին հա Արթուրի գոչը եթե ճիշտ եմ հիշում սկսել է իր ստեղծագործական կարիերան ու կարողացել է փոխել է փոխափոխել կհայտնվի ինչ որ մեկով չնայած մեր շուկայի փոքրությանը եւ շուկայական հարաբերություններին շոու բիզնեսում իր մեջ այդ ուժը կգտնի որ ստեղծագործական առումով կստեղծի MPC երաշտություն, որ իսկապես հեղափոխական կլինի այս ասպարեզում ու նոր հիմքերի վրա կբերի ամբողջ շոու բիզնեսը։ Ես մի անգամ հիշեցի ուղղակի հիշողություններով գնացինք, որ խոսում ենք պրելուդներից, բախից, հա, այդ ամեն ինչը, Wander-ներ, ես իմ ովքեր։ Հիշում եմ, որ մի անգամ Խաչատրյանը փորձեց մի բան անել, փոխեց սկսեց Խաչատրյանը լրիվ Sting-ի ինչ որ այտենց ձևաչափով գնալ կամ ոչով գնալ հետո Steve Wonder եկավ բայց նույն չգիտեմ դիմական անդեսի ադաժան ասենք թեման հիմնական ու այդ ռիսկային բաները որոնք որ պետք է ռիսկ ունենաս այսինքն ռիսկի գործոնը շատ մեծ է ու նաև վստահություն, որ դրանք կարող ես կպնել, չէ՞ որ դրանք դասական այսպես նորմատիվներ են, որոնք որ այսպես մնալու են ու դասական են դրանք համարվում։ Մատով կպնելը նույնիսկ շատ վախենալու է դրան, մոտ գալ ու մնաս մատով կպնել։ Բայց վերցնել այդ ստեղծագործներով հետները խաղալ ու այդտեղից ինչ-որ մի նոր բաներ ծնել, դա է սա ևս մեկ անգամ բնավորության գից ուժեղության մասին է խոսքը։ Ուժի ու ուժեղության մասին է խոսքը։ Բայց օրինակ կներեք, որ ինքը միշտ թույլ էր տալիս մեզ եւ ընդհանրապես կատարողներին, երբ որ իր երկն են երգում կամ իր ստեղծագործություններից ինչ որ մի բան փորձում ստանալ, ինքը թույլ էր տալիս անել ամեն ինչ, ինչը որ այդ տվյալ անձնավորությունն է երգիչը կարողանում էր իրան ցույց տալ, ասենք այդ երգի մեջ ինքը չէր ասում, ոչ, սա այսպես է գրված, ուրեմն այս նոտան պետք է լինի այսպես, չուներ այդ կոնկրետ դրացմանները։ Ինքը ասում էր բնությունը ո՞նց է։ Բնությունը այտենց է ուզում, թող այտենց լինի, թող այդ նոտան ժողոտ երգի, ես ժող չեմ գրել, բայց թող այդ, եթե դու ինքը ժող ես զգում, օրինակ, հա, կամ ինչ-որ ժողովրդական խաղ կամ հակառակ ինչ-որ դասական, թող լինի այտենց, որովհետև կարևորը իր ստեղծագործությունն ու իր առաքելությունն էր, որ երգիչը լինի իր հոգու, իր աշխարհի մեջ։ Ինչ կերգի, ինչ կկատարի, էական չի։ Որ այդ տվյալ երգը բերի իր աշխարհ ու այդտենց մատուցի։ Իր սիրած բանը դա էր։ Բարդություններից ենք խոսում, խնդիրներից ու հաղթահարելուց, այսօր բոլորս հիշում ենք մեր հուշեր, ես փոքր երեխայի 8 թվերին հիշում եմ երգի թատրոնում համերգներ էին ընթանում մոմի լույսի ներքո, որովհետև պարզապես չկար էլեկտրականություն շատ հաճախ, շատ ցուրտ դալիճում, մարդիկ բաշկոններով, բայց միևնույն է գալիս էին ու լսում էին երաժշտություն ու չեն կարող պարզապես եթերի ընթացքում թվել այն բոլոր արտիստներին, ովքեր անցել են երկի թատրոնի ճանապարով, դուք եք թվում եւ ովքեր շատ մեծ հաջողություններ են հասել ու իհարկե մեծ մասը չդավաճանելով այս սկզբունքները, որոնք որ երկի թատրոնում ուսանել են։ Նորմալ, այն օրը ես փորձում էի հիշել, արդյոք իսկապես որը շատ է հնչում, որ բոլորին կրթել է եւ իր մասնագիտական ճանապարհին օգնել է Արթուրի Քյանը, իսկապես փորձում էի մտաբերել ինքս բոլորին անձամբ լավ գրեթե բոլորին ճանաչելով, արդյոք կան մարդիկ, ովքեր առնչություն չեն ունեցել, ես չհիշեցի անգամ մի երգչի, ով առնչություն չի ունեցել։ Անկամեն երգիչներ, օրինակ Գորց ու Ջանը կամ ընդհանրենք Իվետա Մկուչյանը ովքեր չեն սովորել կամ չեն աշխատել երգի թատրոնում, իրենց կարիերայի գլխավոր ժամանակահատվածում կամ աշխատել են Արթուրի Գորիչի հետ, հա, երգի թատրոնի հետ կամ փորձառություն են ունեցել, իրենց փորձերն են ապացուցել։ Շնորհակալ եմ ձեզ, ցավոք մեր ժամանակը սպառվեց, այո, միշտ վառ հուշերով ու լայն ժպիտով իհարկե եկեք հիշենք մեր սիրելի մայստրո Արթուր Գրիգորյանին, այժմ գովաստ հետո լուրեր եւ կվերադառնանք եթեր։